Այս դպրոցի պատերը դեռ պահել են հերոսանի ապրիլյան քարորիա պատերազմում առաջինը զոհված Վլադիմիր Մելքոնյանի կենսախնդությունը։ Հպարտության և տխրության խառը զգացումով են այս ցուցատախտակին դրոշմել մերօրյա հերոսի անունը։ Նաև այս դասասենյակը կհիշեցնի Վլադիմիր Մելքոնյանին, աշխույժ և նպատակասլաց երիտասարդին, ով այդպես էլ չհասցրեց երազանքների կատարածել, սակայն մեծագույն պարտքը հայրենիքի նկատմամբ կատարեց լիարժեք։ 19-ամյա երիտասարդը ամեն մարդ չէ, որ կարող է այդպիսի հերոսության գնալ։ Գիտենալով հանդերձ, որ տանը սպասում է միայնակ մայրը, հայր չունենալով, հայրը եղել է ազատամարդիկ։ Հարգանքի մեկ րոպե հիշատակի ցերեկույթ, մտքերը և խոհեր Վլադիմիր Մելքոնյանի մասին դպրոցի գրանցամատյանում։ Վլադիմիրն ընկերասեր էր, կյանքով լեցուն, ուրախ և պատվախնդիր։ Մանկուց գիտենք, կարելի ասել, ես մեծացել եմ իրանց տանը, մենք դեռ շատ ժամանակներից իրար շատ մոտ ենք եղել, իրանց ընտանիքի հետ։ Վլադիմիրը եղել է շատ ընկերասեր տղա, ամեն մեկին հասնող է եղել։ Դժվար թե իրապես ուրիշ մարդ հանդիպեմ էլի սաղ կյանքում, բայց թե դեպքերը սենց դասավորվեց։ Վլադիմիրն ու եղբայրն այդպես էլ չհասցրեցին իրար տեսնել։ Նա մեկնել էր ազգային բանակ և այդ ընթացքում էլ եղբայրը վերադարձել էր ծառայությունից, կարոտի խոսքերն այդպես էլ չարտասանվեցին։ Կենսախինդ, աշխուժ, կյանքով լի, հայրենասեր, հատկապես այդ հայրենասիրությունը երևում էր այն ժամանակ, երբ անցնում էինք Արցախի ազատամարտի պատմությունը։ Ինքը միշտ նշում էր, որ ես պիտի Արցախում ծառայեմ և իմ վրեժը թուրքից լուծեմ, ու այդպես էլ արեց։ Զինղեկը բոլոր աշակերտներից առանձնացնում է Վլադիմիրին, ասում է սիրում էր զինվորական գործը, հատուկ էր պատրաստում ռազմագիտության դասաժամերին։ Ճիշտ է, գերազանցիկ սովորող չէ եղել, բայց հայրենասիրական ոգին նրա մոտ շատ բարձր էր, նաև ֆիզիկապես լավ պատրաստված տղա։ Դասերից դուրս ինձ հարցնում էր, ես առանց ձլանալու պատասխանում էի նրա բոլոր հարցերին, Կավադիմ Արցախյան 90-ականներին լինելու հետ վերջատրած ամենավերջին պատերազմին չվերաբերող հարցերին։ Այսինքն ինձ հանգիստ չէր տանիս, մեկ ավտոմատ է, ինչ Ջանբազյան, խնդրում եմ բերեք, քանդեմ հավաքեմ, տալիս է ավտոմատը, քանդում հավաքում էր, արագության համար ինձ ասում էր, լավ կքանդեմ հավաքեմ, չէ, հա Վլադիմիր ջան, շատ լավ է, ապրե, շատ լավ է, այդ ցևի տղա էր, իր հայրը նույնպես Արցախյան պատերազմի մասնակից է եղել, և այդ գեները նշանակություն ունի երևի, և դաստիարակությունն է քիչ նշանակություն չունի։ Մեր բոլորի սպարտքն է այն երեխաները, ովքեր սովորել են տարբեր դպրոցներում և այսօր իրենց կյանքն են զոհաբերել հանուն հայրենիքի, հանուն մեզ, հանուն մեր ազատության, մեր պարտքն է ունենալ համապատասխան դասասենյակ, որպեսզի կարողանանք այսօրվա սերնդին ոգևորել, ոգեշնչել, սովորեցնել, որ հայրենիքի համար կյանքը զոհաբերելը հավասար է նահատակության։ Վլադիմիր Մելքոնյանի ընտանիքը ծայրահեղ ծանր պայմաններում է ապրում, չնայած այս հանգամանքին տղան չի խուսափել ծառայության անցնելու ցայոց բանակում, այսօր էլ նույն հայրենասիրությամբ եղբայրն է դողորված, մշտարթուն է, եթե սահմանում կրակոցներ լինեն, պատրաստ է առաջնակից մեկնել։ Կիմայի Շապյան, Սամվել Պողոսյան, Օրագից։